Չնայած քննարկվող հարցերի տարբեր բովանդակությանը, պատգամավորներն այսօր ուշադրության կենտրոնում պահեցին մեկ հարց. Երեկվա սկանդալային քվեարկությունը դատական օրենսգրքի, որը ինչպես հետո պարզվեց ըստ ազգային ժողովի նախագահության և պետաիրավական հարցերի հանձնաժողովի նախագահ Հրայր Թովմասյանի սահմանադրական օրենք է, իսկ ըստ արդարադատության նախարար Դավիթ Հարությունյանի ոչ սահմանադրական։ Ցավում եմ, որ նման վրիպումներ տեղի են ունենում այս դահլիճում և մարդիկ չեն գիտակցում, թե որ օրենքի նախագիծն է քննարկվում։ Իսկ հիմա կուզենայի, ես խորապես համոզված եմ, որ այն օրենքի նախագիծը սահմանադրական չի։ Պարոն Բաբլոյան, մենք գտնում ենք, որ սահմանադրական օրենք է քվեարկել, ու մենք գտնում ենք, որ դուք ճիշտ եք հայտարարել։ Եվ երկրորդ դեմքը, երկրորդ պաշտոնյան ճիշտ է հայտարարել, և այստեղ էթիկայի խնդիր էլ կա, որ կարա գա մեկը Սամբյոնի շկանգնի, ասի, այստեղ սաղը բանը վրիպել եք, դուք սխալ եք։ Մենք ենք ճիշտը։ Ելքխմբակցության պատգամավոր Արարատ Միրզոյանին սահմանադրական ոչ սահմանադրական քննարկումը հիշեցրել էր Կարգին հաղորդումը։ Երկու ընկեր զրուցում են, ասում են, դե 1000 տարվա ընկեր ենք, էլի։ Անկեղծ ասա, էլի, դու իմ կնոջ հետ ես, ասում են 1000 տարվա ընկեր ենք, ասեմ, հա, ասում են, լավ չի, էլի։ Այդ քարածը լավ չի։ Արա Վեգի ջան, ես ձեր ընտանիքից բան չեմ հասկանում, ախպեր։ Դու ասում ես լավ չի, կնիկը դասում է լավ է։ Նախարարը ասում է սահմանադրական չի, ազգային ժողովի մարմինները ասում են սահմանադրական է։ Կողնորոշվեք, ժողովուրդ ջան։ Ազգային ժողովի նախագահի տեղակալ Միքայել Մելքումյանը երեկվա աղմկոտ իրադարձությունը համարեց տխուր պրակտիկա, հայտարարելով, որ այնինչ տեղի ունեցավ երեկ, պետք է տեղի չունենար։ Ես ուզում եմ, որպես ազգային ժողովի նախագահի տեղակալ, մեկ փաստ հնչեցնեմ։ Սեպտեմբեր ամսից միջև հիմա, մի ամբողջ նստաշրջան, մենք 25% պակաս ենք աշխատել։ Մենք քարորյաների փոխարեն աշխատել ենք երրորյա, այսինքն մենք գնում ենք, դառնում ենք խորհրդարանական երկիր, եթե տենց է, միգուցե ապրիլից հետո երկորյա աշխատանքի անցնենք։ Փոխանակ մեր բեռնվածությունը մեծանա, մենք 4 օրվա փոխարեն աշխատում ենք 3 օր, որովհետև մեր օրակարգը ձևավորում է կառավարությունը։ Եթե 99%-ով նա է բերում նախագծերը, և պլանային ծրագրային աշխատանքի փոխարեն բերումա վերջում, դեկտեմբերի 2-րդ կեսին, 500-600 էջանոց օրենքներ, որ պատգամավորը տեխնիկապես անհնար է, որպեսզի նույնիսկ ծանոթանա, և ես համոզված եմ, որ այս սահմանադրական օրենքներին, չգիտեմ, 98-9%-ը չէր ծանոթացել, որտեղ անհնար է, որ նա ուղղակի ճանաչողական, ուրեմն կարդա, նշանակում է պրոբլեմա առաջանում։ Ես դիմում եմ ազգային ժողովի, ամբողջ ազգային ժողովին, եկեք կառավարությունից պահանջենք, որպեսզի ինքը նորմալ ծրագրային ողջամիտ ժամկետներում բերի օրենքները, եթե ինքը չի կարողանում բերի ժամանակին, մենք պետք է խորհրդարանանք, երկիրենք, պահանջենք, որ նա բերի։ Սա է ամբողջ խնդիրը։ Ես չեմ ուզում շատ ծավալվեմ, ժամանակս կարճ է, բայց հետևյալը կարող եմ ասել, որ շատ օրենքներ մենք ընդունում ենք միջին որակից է ցածր, 6-7 ամիս հետո բերում ենք, փոխարինում ենք, ուզում եմ հիշեցնեմ, հունվարի 1-ի մնացել է 10 օր, կլնի գնաճ, ուրեմն սալարկան թանգանալույա, բենզինը թանգանալույա, սեղմած գազը թանգանալույա, հիմա էլ բերեցին հանրային սննդի օբյեկտների վրա, հարկային բեռը մեծացնում են, խնդրեմ վայելենք գնաճի բերկրանքը և թշվառությունը, Ծառուկյան դաշինքը չի մասնակցելու այս քվեարկություններին։ Ծառուկյան խմբակցության պատգամավոր Նաիրա Զոհրաբյանը եւս իր մտոչումներն արտահայտեց երեկվա քվեարկության և երկրի մայր օրենքի նկատմամբ քաղաքական մեծամասնության ցուցաբերած վերաբերմունքի մասին։ Երեկ այս դահլիճում խորհրդարանական մեծամասնությունը, Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը սարքեց ջնջոց, խախտելով բոլոր օրենքները և սահմանադրությունը, ընդունվեցին, կայացվեցին անօրինական որոշումներ։ Բավական չէ կառավարությունը խորհրդարանական մեծամասնությանը համարելով իր իրեն կցված ֆայլ հսկայածավալ նախագծեր բերում և պարտադրում է խորհրդարանին, որպիսի կարճ ժամկետում կարողանան պրոֆեսիոնալ դիրքորոշում հայտնել, մենք երեք ականատես եղանք, թե ինչպես խորհրդարանական մեծամասնության և կառավարության մտքի տիտանները կախված պահի նպատակահարմարությունից որոշում էին սահմանադրական է, օրենքը թե ոչ, եթե ձայները բավարարեր, կպարզվեր, որ սահմանադրական է, եթե չբավարարեր, պարզվեց, որ օրենքը սահմանադրական օրենք չէ։ Ծառուկյան դաշինք, այս զորբայությունը և այս անօրինական կերպով կազմակերպել քվեարկությունները, և կրկնում եմ, երկրի մայր օրենքը սարքեր պոլի շոր, համարում է անընդունելի
եւ ի նշան անհամաձայնության մենք լքում ենք նիստերի դահլիճը։ Զորավել քաղաքական մեծամասնության մեջ հակասությունների մասին չի խոսում այս ամը։ Գիտեք, քաղաքական մեծամասնության կենսակերպը եւ գործունեությունը անկեղծ ասած ինձ բացարձակապես չի հետաքրքրում։ Քաղաքական մեծամասնության բիոռեժիմի հետ կապված բոլոր հարցերով խնդրում եմ դիմել քաղաքական մեծամասնության խոսնակներին։ Ծառուկյան խմբակցության բացակայությամբ ընթացած նիստում ելք խմբակցության ղեկավար Նիկոլ Փաշինյանը շարունակեց հանրապետական կուսակցության ներսում եղած իրավական հակասությունների թեման։ Նախարարը գալիս աստեղ արդարադատության նախարար, ազգային ժողովերը մուննաթագալ, ասում այս ինչ է, չեմ ճգում, ինչ է կանումա, ես ինձ ձև անդհանրապես, արեք թո նախարարը աստեղ հավցարս գաստից բացի ուրիս ձև չպետքա կարողանա կանգնի։ Հրայր Թովմասյանին մեղադրում են, որ ինքը սխալ լուծում ա տվել։ Ոչ, միանշանակ սահմանադրական էր այս օրենքը և սահմանադրական է, դրա համար էլ երկրորդ ընթերցումը գնում է նույն սահմանադրական օրենքի ընդունման ռեժիմով։ Երկրորդը, այդ կառավարությունը չի որոշում, մենք որ ռեժիմով պետքա օրենսգիրք ընդունենք կամ չընդունենք։ Բոլոր հարցերի քննարկումից հետո երբերթը արդեն քվյարկություններին էր, այդ թվում մի քանի սահմանադրական, այսինքն պատգամավորների թվի 3/5-ը 63 ձայն պահանջող հարցերի քվյարկությունը, ելք խմբակցության ղեկավար Նիկոլ Փաշինյանը որոշեց փորձարկել քաղաքական մեծամասնության պատգամավորների նյարդերը։ Նա ընդհանուր առմամբ 10 անգամ 20 րոպեանոց ընդմիջում վերցրեց։ Ելք խմբակցությունը կանոնապակի 63-րդ բացի 3-րդ պարկի բացի համաձայն վերցում է 20 րոպե ընդմիջում։ Վերջին 11-րդ ընդմիջումը վերցրեց Հոյիդան։ Ընդհանուր 220 րոպե տևած ընդմիջումների եւ դրանից հետո կարճ աշխատանքի ընթացքում քվյարկության դրված բոլոր նախագծերը ընդունվեցին։ Սրանով այս տարի Հայաստանի ազգային ժողովն ավարտեց աշխատանքը։ 2018 թվականի առաջին նիստը նախատեսված է հունվարի 15-ին։ Ահարոն Հայրապետյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։